Հարգելի հետևորդներ, Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում շուտով կմեկնարկի Եվրոպական քաղաքական համայնքի 8-րդ գագաթնաժողովը։ Կարմիր գորգով համալիր կմտնեն 44 ղեկավարներ եվրոպական տարբեր երկրներից։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն է նրանց այստեղ դիմավորելու, ինչից հետո կմեկնարկի գագաթնաժողովը, տեղի կունենան նաև պանելային քննարկումներ, երկկողմ բազմակողմ հանդիպումներ, իսկ համաժողովի ավարտին տեղի կունենա մամուլի համար հայտարարություն։ 44 երկրի ղեկավար է, ինչպես արդեն նշեցինք, մասնակցում այս գագաթնաժողովին, իդեպ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը նույնպես մասնակիցների թվում է, բայց նա գագաթնաժողովին մասնակցելու է հեռավար առցանց տարբերակով։ Մյուս բոլոր ղեկավարները երեկվանից արդեն ժամանել են Երևան, նրանց թվում են նաև Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին, Մեծ Բրիտանիայի վարչապետ Քիր Սթարմերը, Կանադայի վարչապետը։ Իդեպ Մեծ Բրիտանիայի վարչապետի մակարդակով սա առաջին այցն է Հայաստան, իսկ Կանադայի վարչապետը գագաթնաժողովին մասնակցում է որպես հյուր։ Սա առաջին դեպքն է, երբ ոչ եվրոպական երկիր է մասնակցում այս հանդիպմանը։ Նշեմ, որ Եվրոպական քաղաքական համայնքի հանդիպման այս ձևաչափը 2022 թվականին հիմնել է հենց Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, որը իդեպ Հայաստանում է ոչ միայն գագաթնաժողովին մասնակցելու համար, այլև այլ հանդիպումներ ունենալու, նրա այցը եռօրյա է և պետական։ Նշեմ, որ այսօր համաժողովի ընթացքում քննարկումները լինելու են ժողովրդավարական դիմակայունության ամրապնդման, փոխկապակցվածության զարգացման, տնտեսական ու էներգետիկ անվտանգության զորացման վերաբերյալ, անդրադարձ է լինելու անվտանգային դինամիկային, տարածաշրջանային մարտահրավերներին։ Առհասարակ այս հանդիպման ձևաչափը հիմնվել է Եվրոպան ավելի անվտանգ և կայուն դարձնելու մտադրությամբ։ Մասնակիցները մտքեր են փոխանակելու այն մասին, թե ինչպես սերտ համագործակցությունը կարող է նպաստել ավելի դիմակայուն, անվտանգ, միասնական եվրոպական տարածքի ձևավորմանը։ Նշվում է, որ գագաթնաժողովը նպատակ ունի ամրապնդել վստահությունը, համախմբվածությունն ու կապվածությունը ողջ Եվրոպայում, վերահաստատելով եվրոպական քաղաքական համայնքը որպես քաղաքական երկխոսության ու հավաքական առաջընթացի ներառական ու արդյունավետ հարթակ։